բայց ոչն եւ բարի գալուստ դեպլոգի հերթական մաս։ Երկու շաբաթ անցել եմ ապա վերջի դեպլոգից ու ուզում ու ու եմ GISVM հերթական process-ով հերթական milestone-ը, որը որին կարողացել եմ հասնել, այս երկու շաբաթվա ընթացքում, եկեք միանգամից անցնենք նախորդ dev blog-ին, արդեն ավելացրել եք consumable-ների լոգիկան, deployer-ի state-ը արդեն պատրաստ է, կյանք stamina-ն սոβαացություն ու ցարավ ու նաև passive drain-ը դրվածը դա է վստամինայի ու մնացած attribute-ների drainer-ը, gene-ը ու մնացած ամեն ինչը դա ամեն ինչը նորմալ setup-ը արված ու consumable-ների օգտագործումը, որը թույլ է տալի այդ stat-երը վերականգնել։ Հիմա ուզում եմ system հաջորդ բանը ինչ է ինչը, արվելա, այդ հիմա եթե tab-ը սխմենք, բացակ մեր inventory-ը, աստեղ արդեն ցաղ հատվածում խաղացողի preview-ի համար նախատեսված mass-ում ունենք մեր character-ի preview-ն, որը առանձին սցենայով render-ը արվում։ ահա ինստեղ օպտիմիզացիայի հարցեր կա, որոնցով պետք է զբաղվել, որոնք արդեն արվելա։ Հիմա այնուամենայնիվ շատ խաղացողների դեպքում պետքա որ այս ռենդերինգը շատ resource-ջուտի սերվերից ու կլիենտի համար լիովին նորմալ աշխատի, ու ամենակարևորը այնա որ esp resource-ը մեր բանը, ռենդերը ինքը replicate-իթանում մեր character-ի ամբողջ իրական vision-ը, իրական երբարը ինչ որ կա, հիմա այսինքն կախվաստանից թեին զենքերը մեսակնում, դա զենք չունեմ, հակած համապատասխան անիմացիաները ինքը խաղում։ Եթե օրինակ այս մեջ թայտի բանահակնենք էջիտը ինքը է սա ունենալու եթե օրակ բեր բարդիշանենք էս համապատասխան անիմացիա ես այս դեպի կամերայի մեջ եմ մտնում բայց դրանք, հեջ, դրանք են. են չենջը, հետ ենք ֆիքսեվող բաներ այս առաջին չենջը հետա քրքիրներից որ եղելա մյուսը ինչը ուզում եմ ցույց տամ այդ Արդեն ունենք equipable armor, հիմա ասեցի եկեք եկ որոշ armor-ի կտորներ սփանանամ։ Այս armor-ի կտորները իրանք Unreal Marketplace-ից վերցած armor-ի կտորներ են, իրանք մեغտասած լավ չեն համապատասխանում մեր character-ի մոդելին, հիմա կտեսնենք թե ինչու։ Իրանց կարելի է drag and drop անել համապատասխան slot-ի, իմ օրինակ, ես шлемը չեմ կարի այս body armor-ի slot-ը գցեմ, լոգիկան չկա, իրանք կարամ գցեմ hotbar-ը ու ավելացրելա նաեւ դ լ քլիկի լոգիկան, որը թույլա տալիս արագ item-ները հակնել inventory-ից, բայց եթե դ լ քլիկ անեմ մեր շլեմի վրա, մեր շլեմը հակտ այդտու հայդ, բա մեր խաղացողի գլխինից դերում է կլիպա անում, տեքստուրաներ աշլեմի տակից, որը չափերով չի համապատասխանում, հեսա եթե մարմնի կտորը հակտեմ այդ առավելի հաստատի բան հաստատի կերևա բայց դեզ ուտ տեստանելու հիմն նպատակով է բնականաբար սրանք մեր վերջնական մոդելները չեն մոդելները առանձին հատուկ հետագա համ խաղի համար ստեղծելու են, ու իրանք արդեն ռիգ արած մեր character-ի skeleton-եին համապատասխան animation-ներով armor-ը դրա համար իրフォー շարժվում, armor-ը լրիվ նույն ձև մեր շարժումները replicate-tarանում, ներառյալ zinc-երով հարվածներ, zinc-երով շարժումներ եւ այլն, մեզ այս sense-ի նմանա dependent armor-ը պետք լինելու հետագայի համար։ ու եթե նկատում եք, մեր այս հատվածում լրիվ նույն ձև replicate արվում է, այսինքն ստեր պլեյը բրևիում, ահա ցողը տենումա իր իրական էսպայն վիճակը, թե ինչ արմոր հակած, ինչ զենքա ձեռը բռնած եւ այլն։ Ու իմա ասես ամբողջական արմորի կտորներ հակնեմ, ստե ձերքերի արմորի համար սլոտի կտոր չկա, որովհետեւ է սեթի մեջ չկա, ստե ոնց որ էս թևերի մասը կը 빠ցեր հենց մույն մարմնի կտորին։ Բայց ընդհանուր արմապ, ես ասես արմորը մենք կարող ենք էքվիպ անենք, ստե արմորի խփները կողքերը գա գրած ցույցա տալի ինչա կատարվում։ Այդ մեր հերթական, այդ մեր հաջորդ բանը ու վերջի բանը ինչོས་ զմեմ ցույց տամ, այդ արդեն խաղացողի արմուրիի հակած լինելու շնորհիվ դեմեջի ռիդակշնի լոգիկանա գրած։ Հիմա եկեքստեղ եթե սարքեմ ես, ես երկու խաղացողի համար այս կտորը ու այս փոքրիկ մոնիտորը берեմ ես դե, հիմա օրինակի համար ցույց կարամ ձեզ ցույց տամ։ Հիմա եթե մենք այս մեր երկրորդ խաղացողի մոտ equip անենք այս headshot-ը կամ եկեք headshot-ը equip չանենք, եկեք ավելի լավա bardish-ը equip անենք, որովհետև bardish-ը շատ է damage անում, ինքը 50 damage դեռ ծիրա base damage-ը, որuma եթե հարվածենք, կնկատենք, որ 50 կյանք պակաս է մեր խաղացողի վրայից։ Իսկ հիմա եթե ես spawn անեմ armor-ը ու full armor-ի set-ը hack-նեմ, նո հիմա nence արած, որ այս armor-ի set-ի ը բանը database-ից դրածա, որ այս armour-ը ինքը համարվում է ամենածածր վորակի armour, այստեղ իր grade-ը 3 grade-ի armor ghostone, iron steel, այսինքն tier 3 tier 2-ից tier 3 ու ինչ որ համապատասխան ակվաստանից թե ինքը ինչ tier-ա է այտ armour-ը, ինչ որ çapի damage reduction-ը տալի %. Reduction նույն է սա հիդրութիամ տենսալոգիկ ընկած որ flat % damage reduction-ը տալիս tone-ը 3%, AR-ը 6%, ու steel-ը 9%։ Հիմա եթե ես իմ բոլոր armor-ի կտորները փոխեմ steel, որոնք որ կան եկեք հիմա ստեղ փոխենք, իրանց դնենք steel։ Այսինքն steel-ը ու մենք 5 armor-ի կտոր ունենք, հիմա եթե ես իմ 5 armor-ի կտորներն եմ հակնեմ, անտանդուր առնում պետքა որ 45% damage reduction ստանանք, եկեք փորձենք մինչև այդ մեր բարդիշը 50 damage-er անում, հիմա եթե հարվածենք, տեսնենք ինչքանակի անկերը պակասում մեր խաղացողից 72, եթե կալկուլատորը հանենք ու հաշվենք, կտենանք որ օտавтоապես տենց 45% damage reduction ունենք բանից նախնական հարվածից հարմատած ու մեր արմորի logic-ան աշխատում է, հիմա եթե հակառակով խփենք, օրինակ, մեր est մյուս հավացով խփենք այս մյուսին, որի հակա-armour-ի չկա, աստեղ կնկատենք, որ իրանից 50 կյանքը նորմալ պակասել է, այսինքն մեր armory logic-ան լրիվ աշխատող է, գործող է։ Իհարկե կարող է հետագայում փոխվի, այնտեղ կարողանենց լինի, որ փոխեմ ամեն մի armory-ի կտորին հինդիվիդուալ օինակ դեմեջ ռիդակշն տամ ոչ թե կախված իրա թիրիից, բայց հələ որ էս պահի դրությամբ սենց եմ մտածել, ինչքան շատ ար տարբեր թիրի արմորի կտորներ ունենա խաղացողը, այնքան շատ դեմեջ ռիդակշն կունենա։ ու ինչքան բարձր թիրը იღավ այդ արմորի, էլի նույնով դեմեջ ռիդակշնը ավելի շատ կլինի։ Ահա էս պահի դրությամ էսքանը, իրականում որ ասեմ շատ դժվար էր այս ամեն channel-ը սուտ կլինի ու իուղeki ժամ նույնց էր ստացվել որ աշխատանքի բերումով շատ ժամանակ չկար տրամադրելու խաղին իր բավականին նույնց ամենապրիմիտիվ բանը չեր այս ամբողջ լոգիկան գրելը բայց իրականում ամենաբարձրն է չեր նորմալ էր հաջորդไคลը ինչը անելու եմ, անելու եմ ինչի վրա աշխատելու եմ այդ պետք է մտածեմ հենց որ չեմ podcast-ն է պահա ոնց է լինելու ինдивидуаլ ամեն armory-ի կտորին հարված անտոն ու տունելո հատվածը ու նենցեմ անելու որ այս արմորի բանը durability-ին, այսինքն կյանքերը ամեն անգամ հարված ստնելուց, իրանք գնալով պակասեն ու երբ որ արդեն 0-ը դառնա մեր արմուրը կոտրի, որովհետեւ մեր արմուրը ինչպես ասեմ, մեր ձենքերը, իրանք բան չեն, իրանք պերմանենտ չեն, այդպեծեղ փոքրիկ բագ կա, որի մասին մոռացել էի, որ երբ որ եր մենք զենքը էքվիպառած ենք ու դրագենք անում բանից սլոթից ինքը մեկ անշարունակ ու մա ձեռը բահել, այդ կֆիքսեմ։ ըը արմորը ու զենքերը իրանք պերմանենտ չեն, իրանք կյանքեր ունեն ու ամեն հարվածի հետ թե դե արմորը հարվածուտելուց, թե ցանկով հարված բարեհաջող կտնելուց, կամ ասենք environment-ին կտնելուց, karl farm անելուց եւ այլն եւ այլն մեր թ <li>թ <li>ինչ որ քանակով իրաց քանքերը պետքա պակասեն ու վերջի վերջո ցանկերը chart-վեն, որովհետեւ մեր խաղացողները անընդհատ նոր ցանկեր craft անելու ու resource ծախսելու տեղ ունենան, թե ինչ rate-ով այդ ամեն ինչը կլինի դեռ ինչ գիտեմ դե դրանք իրականում ավելի շատ բալանսի հարցեր են ոչ թե ինչ որ main functionality, բայց հաջորդ քայլը ենթադրում է որ այդ կլինի։ կզբաղվեմ armory-ի ու զենքերի, կյանքերի նվաստացման լոգիկան գրելով։ Այսօրվա համար այսքանը, ովքեր հետևում են dev blog-ին, շնորհակալություն։ Չգիտեմ, կարək, share անեք տող մարտիկի մանան, որ նմանատիպ խաղա հիմա ընթացքի մեջ ու խոսում մենց ու ցերեմ կապում որ էկոխ տարվա առաջի երամսյակում ինչ որ MVP playable bankali beta վերսիա կունենամ գոնե մինիմալ որ հնարավոր կլինի խաղալ on-line dedicated server-ը գտնելով տեսնանք ոնց կստացվի կրկին շնորհակալություն ու միշտ հանդիպում